բոլոր նիստերի այն նիստերը, որոնք կարևոր են մեր քաղաքի բնականոն զարգացմանը, մասնակցելու ենք, ներկայացնելու ենք մեր ծրագրերը, մենք նաև ունենալով 14 մանդատ կարող ենք հրավիրել արդահերթ նիստեր, ներկայացնել մեր օրակարգը, մեր նախընտրական ծրագրերում հայտարարած բոլոր կետերը բերելու ենք, հետևողական ենք լինելու, որպեսզի իրականանա, քանի որ այդ ծրագիրը մեր քաղաքի Գյումրու և գյումրեցիների մասին է։ Այսինքն մենք գյումրեցիներից չենք խնամում, ծառայում ենք մեր քաղաքին և մեր բնակչությանը։ Հանդիսի տպավորություններ, որ ընդհանուր հայտարարի եկիք կոմունիստների հետ, կոմունիստների հետ ընդհանուր հայտարարի չգիտեմ ինչպես պետք է, ճիշտ ասած այդքան շատ ծանոթ չեմ, հոկտեմբերի գետ չեմ եղել, պատիվ չեմ ունեցել հոկտեմբերի լինելու, բայց ասենք անիմաստ դեմ քվեարկել հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի հետ ուղղակի ասենք կոմունիստներ կամ ցուցաբերություն ես դեմ եմ, մարդիկ հանձնաժողովների մեր նախագահների կողմ են քվեարկել, այդ հանձնաժողովները համատեղ նախագահ, տեղակալ, անդամներ բոլորս միասին աշխատելու ենք, բնականաբար այն հարցերը, որոնց մեջ մենք խնդիր կտեսնենք, այն հարցերը, որոնք չեն վերաբերվի մեր քաղաքի ընդհանուր շահին, մենք դեմ ենք լինելու, բայց այն բոլոր հարցերը, որոնք բիօգուտ է մեր քաղաքի զարգացման, այս ծանր վիճակից անելու, բնականաբար մենք մեր լիազորությունները օգտագործելու ենք, այդ հարցերին հետևողական լինելու ենք, ինչպես ընկեր Ղուկասյանը նշեց, որտեղ ասեց մենք ընկերով պետք է խոսենք, ընկեր Ղուկասյանը նշեց, ինչպես ինքն է խիստ լինելու, կրկնակի անգամ մենք ենք խիստ և հետևողական լինելու, որպեսզի պաշտոնյաները իրենց լիազորությունները և պարտականությունները իրականացնեն պատշաճ օրենքի համապատասխան և ծառայեն գյումրեցիներին։ Որևէ պաշտոն զբաղեցնելու, որովհետև տարբեր պաշտոններ շրջանառվեցին, որ ձեզ առաջարկել են կամ առաջարկել են։ Եվ որպես հարցի վերածած պարոն Մինասյան, ինչու քաղաքապետի պաշտոնում ԿՊ տեխնատեցություն չառաջադրեց, հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետությամբ առաջին խմբակցություն։ Քանի որ հիմա այստեղ եմ, ասել եմ իմ մանդատը ստեղծում եմ, որևէ պաշտոնի չեմ հավաքում, ամենամեծ պաշտոնը Գյումրի քաղաքում ունեմ ես, 17,200 ձայն ունեցող խմբակցություն և անձնավորություն եմ, իմ համար դա Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոնն է։ Չենք ներկայացրել քաղաքապետի թեկնածու, որովհետև հայտարարել ենք, քանի որ իշխանությունը ձևավորվել է, համայնքային իշխանությունը ձևավորվել է ոչ դասական քաղաքականության պրոցեսների արդյունքում, հայտարարել եմ, որ քաղաքային իշխանությունը մենք մասնակցություն չենք ունենալու, այսինքն նաև անիմաստ է սեփական թեկնածուի ներկայացնել որպես քաղաքապետ։ Դա կնշանակի համագործակցություն, դա կնշանակի կոալիցիա, անշարժ չգիտեմ ինչ դրա համար Բացառվում է ինչու շրջանում կոալիցիա ձևավորել։ Այո, բացառվում։ Արտահերթությունների Ես ուր կոմունիզմը ուր։ արտահերթ ընտրությունների հասցայնողների շատ է ոչ, մեկ անգամ Տեսեք, այդ արտահերթ ընտրությունների օրակարգը կլինի ժամանակ, երբ տվյալ ձևաչափով ձևավորված իշխանությունը սկսի ճակեր տալ, երբ սկսեն բախվել արդեն անձնական և քաղաքական շահերը, որը ես անխուսափելի եմ անում։ Որ նախագծով եք առաջինը ներկայանալու այսօրվա քվեարկությունը այդպես Տեսեք, այսօրվա քվեարկությունները այդքան մեծ էական նշանակություն չունեցող քվեարկություններ են, մարդիկ մյուս խմբակցությունները հայտարարել էին, որ ընտրելու են Վարդան Ղուկասյանի որպես Գյումրի համայնքի ղեկավար, ընտրել են, չեն հայտարարել, որ տեղակալներ են ընտրելու, եկել ընտրել են, դրանից հետո ինչպես
ասում ենք, կարող եք տեսնել ինչպես կընթանան, քանի որ 26 թվականի Հայաստանի Հանրապետություն ազգային ժողովի ընտրությունները, այս տարբեր քաղաքական ուժերը ես կարծում եմ նույն ճանապարհով չեն գնա։ Պարոն Նասյանասկի նիստերից մենք քաղաքացիական պայմաններին տեսնելու ենք, Ոչ միայն տեսնելու եք, նաև լսելու եք, նաև հբարդանալու եք։ Մտահոգի կար ժամանակ չեն տեսնում դրա համար գործընկերը չի Շնորհակալ եմ, զգացված եմ ընկեր Ղուկասյան։ Երբ կայացավ ձեր հաշտությունը, ես պահին դրանից Բայց ես գեշտված չեմ եղել, ճանաչնա, ոնց է մեկի հետ։ Բարևեցինք, շատ նորմալ։ Չէ, կոնյակ Պապանյակով չեն եղել, շնորհավոր եմ, բայց իհարկե մենք բոլորս հայ ենք, քյուրեցի ենք, ոնց կարող ենք չպարել։ Երթնակալցած դեր Ոչ։ Հայտարարել ենք ծառայել շատ։ Այն ժամանակ հայտարարել ենք։ Ես եմ շնորհակալ ստեղծուժով։ խմբակցության ղեկավարի ստեղծության Այո։ եւ խմբակցության դիրքորոշումը, կուսակցության դիրքորոշումը դուք եք հայտնել։ Ինչ եք պատրաստում, տեսեք կան քվեարկություններ, որ ձեռն պակրակեցիք, դեն Տեսեք, տեսեք եղան տեսքեր, օրինակ ես հետևում եմ մեր քաղաքաշինքը նկատեց, որ դուք իրենց տեխնատուին կողմ եք քվեարկում, հաջորդ ձեր հանձնաժողովի տեղակալին ինչ այդ ձեռն պահեն, բայց հետո կողմ քվեարկեցին։ Այսինքն ինչ է ստացվում, նայելու են ոնց է քվեարկելու, հա, քաղաքացիական պայմանները, որը ուրիշների փոխարեն չեմ կարող ասել, ինչի կարող է նաև անձնական այդ մարդիկ գտել են այն մեկին ձեռնպակ քվեարկեն, այն մյուսի հետ հաշտ են եղել, գնում են քվեարկել, ես փոխարեն չեմ կարող պատասխանել։ խմբակցության դիրքորոշումը դուք եք հայտնել ստեղծության։ Միանշանակ մենք յուրաքանչյուր դեսվից առաջ հավաքվելու ենք, անցկացնելու ենք խմբակցության խորհրդակցություն, որոշելու ենք ընդհանուր ամենքս մեր ունեցած միտքը, գաղափարը, մեր կարծիքը հայտնելու ենք, ընդհանուր մեծամասնության կարծիքը առաջնորդվելու ժողովրդավարական ճանապարհով։ Պարոն Մինասյան, նախագծի առաջիկա ներկայացնում։